Դե ինչ առնակում ենք առավոտ լուսոն եւ առաջիկա օպեներին խոսելու ենք ապրանքանիշերի մասին, որոնցից նմուշներ մեր պահարանում վստահաբար կգտնենք, բայց գուցե լավ ճանոթ չենք այդ բրենդերի պատմությանը եւ առանձնահատկություններին։ Այնպես որ խոսելու ենք այդ բրենդերի մասին եւ մեր տաղավարում է AD&T Partners եւ Grand Touring ընկերությունների տնօրեն Original Marines, Springfield եւ Women's Secret բրենդերի ներկայացուցիչ Ինեսա Մելիքսեցյանը, բարի լույս։ Բարի լույս եւ շնորհակալություն massive ընկալվելու համար եւ խոսենք թերևս Women's Secret-ի ապրանքանիշից, այսպես հերթով անցում կատարելով ու խոսենք այս բրենդի առանձնահատկության մասին։ Երևի թե Women's Secret-ը այն բրենդերից է, որը ցանկացած կնոջ երազանքների մի մասն է, քանի որ տալիս է այն ամեն ինչ, ինչ որ պետք է կնոջ համար, այն փոքրիկ ուրախությունները, որը կնոջը պետք են։ Women's Secret-ը շատ բավականին մեծ պատմություն ունի ու դա ստեղծված է բրենդ, որը հենց կնոջ կողմից ստեղծվել է կանանց համար։ Սա երևում է թե հարմարավետության, թե տարատեսակության մեջ ու ինչպես նաև եթե առաջ մեր համար ներքնազգեստը մի բան էր, որ պետք էր թաքցնել, հիմա այդքան էլ այդպես չի, այսինքն այն կինը, որը Women's Secret-ը գրում, նա անմիջապես ուզում է ինչ-որ տեղ դա մի փոքրիկ Երևան եւ այլն։ Նաեւ Women's Secret-ը հիմա մեծ տեսականի ունի, որը հնարավոր է հակնել ուղակի դրսում։ Կարևոր մի մասը այսօր բոլորիս կյանքում սպորտը, կարծում եմ։ Ու սրա մասով Women's Secret-ը վերջերս մեծ մի հատ նոր բրենդ ստեղծեց, որը իր մեջ նույնպես ներառում է սպորտային տեսականի, այն կոչվում է Dash Stars, այս պահին մեզ մոտ Մեգամոլում արդեն ցուցադրված տեսականի կա։ Նաև շատ կարևոր մաս ունենք, որտեղ դերահասների համար տեսականի կա, դա high-end bike collection է, եթե տեսնենք թե հայկական շուկայում, թե աշխարհում, դերահասների համար միշտ դժվար է ներքնազգեստ գտնել, ու այստեղ էլի Women's Secret-ը ցույց է տվել, որ մտածում է կանանց մասին ու գիտի թե ինչ է պետք կանանց։ Միայն կանանց, թե տղամարդկանց համար։ Դերահասների համար միայն կանանց, բայց լավ ասացիք, մոտավոր մի քանի սեզոն առաջ արդեն ստեղծվել է նաև տղամարդկանց տեսականին, որտեղ տղամարդիկ կարող են գտնել իրենց ցանկալի ամենալավ գիշերազգեստները, ինչպես նաև եթե օրինակ սիրահարեք, չգիտեմ, Մանդալորյանի եւ այլն, այդտեղ առավել եւս դες դուր կգա տեսականին։ Իսկ հատուկ հավաքածուներ դրանց մասին եւս խոսենք, հատուկ հավաքածուներից շատ կանայք, որոնք որ առանձնահատկություններ ունեն։ Մեզ մոտ շատ կարևոր թեմա է իրականում, եւ գիտեք, աշխարհում հոկտեմբեր ամիսը քաղցկեղի դեմ պայքարի ամիսն է, ու այս մասով էլ մենք ունենք տեսականի, որը կոչվում է I do care, սա թույլ է տալիս այն կանանց, որոնք դժվար ճանապարհ են անցել կամ անցնում են, գնալ մոլ, մտնել խանութ սրա ու գնել իրենց ներքնազգեստը առանց իրենց ինչ-որ զգալու, այլտեղ գնալու պատճառ, մանգալու եւ այլն, то есть գալ այնպես ինչպես սովորական մարդ, գնալ խանութ ու գնել այն ինչ որ իրեն պետք է։ Սա էլի մեծ կարևոր բան է, կարծում եմ, որ դա նաև թույլ է տալիս այն մարդկանց, ովքեր պայքարի մեջ են, իրենց գալ շատ հանգիստ ու առավել եւս չլարվել նման սիտուացիաներից։ Հղիների, այո, համար եւս պայքարի մեջ չեն, բայց նրանք եւս առանձնահատուկ կարիք ունեն։ Այո, անպայմանելի ունենք, դրանք ունեղ են, փափուկ, հարմարավետ, միանշանակ առանց այդ տեսականու էլի հնարավոր չի լինի ինձ թվում պատկերացնել այն ինչ պետք է կանանց, մեզ մոտ միշտ կա։ Շատ լավ, անդրադառնանք Original Marines բրենդին, ինչ պատմություն ունի այս ապրանքանիշը եւ ինչով է այն տարբերվում։ Original Marines-ը բավականին երկար պատմություն ունի ու իրենց արտադրանքը սկսել են սովորական սպիտակ շապիկից, որից հետո մոտ 25 միլիոն տեսակ շապիկներ են վաճառել, ու սկսելով ընդամենը շապիկից, հետագայում տեսականին ամբողջությամբ ստեղծել են, սա այն երկար պատմություն ունի, որի շնորհիվ ծնողները, որոնք գնում էին ժամանակ, գրում էին ժամանակին մանկական հագուստ, հիմա իրանց սպալիկներն են գրում այդ հագուստը։ Այստեղ խոսքը հարմարավետության մասին է, գույների մասին է, եթե տեսնենք տենդենսներում շատ են հիմա այն ոչ այդքան գունեղ տեսականի եւ այլն, բայց այս պահին Marines-ը տալիս է տարբերվող տեսականի, գույներով լի տեսականի ու նաեւ հատուկ տենց ունեն տեսականի, որը որ շատ հարմարավետ է ու ստուգելու համար
դա փորձարկում են տարատեսակ միջոցներով, ոչ որ հասնի այն բալիկին, որը պետքա չոչանի, չգիտեմ, բազմաթիվ շարժումներ, որ իրեն մաքսիմալ հարմար լինի դա։ Այսինքն հատուկ կտորներով են գալվում։ Հատուկ կտորներով, բացի կտորը հատուկ տեստեր են անցնում, ոչ էլ դա, այսինքն փորձում են ճղել, քաշել, չգիտեմ, տարբեր բաներ, որ բալիկները սովորաբար անում են։ Այդպես։ Անդրադառնանք հաջորդ բրենդին, Springfield-ին, որովհետև այս դեպքում արդեն ոչ թե միայն կանանց կամ միայն երեխաներին է վերաբերվում, այլ արդեն ամբողջական պատկեր ենք ստանում, ինչով է այս արդեն ապրանքանիշը տարբերվում։ Springfield-ը կրկին երկար պատմություն ունի, 1988 թվականին է ստեղծվել բրենդը։ Բրենդը իր մեջ ներառում է կանացի եւ տղամարդկանց հագուստ։ 2023 թվականի առաջին հենց սեզոնից արդեն ունի նաեւ մանկական տեսականի, որը էլի շատ ուրախացնող է։ Այս բրենդը այն բրենդերից է, որտեղ համադրված են գնային ու որակի համադրությունը շատ լավ պոզիցիայում, այսինքն դու կարող ես գնել այնտեղ հագուստ, որը իսկապես որակով տարբերվելու է հատկապես mass market-ային, հա, շուկայից։ Ինչպես նաեւ գույնը հարմարավետության, սա առօրյա հագուստ է, որը որ առհասարակ կարող են մարդիկ հագնել ցանկացած իրավիճակներում, նաև կանացի տեսականին տարբերվում է իր բոհո տեսականիով, էլի յուրահատուկ ոճ ունի, այսինքն այս հագուստը միանշանակ այն մարդկանց համար, ովքեր սիրում են ոճային մի փոքր տարբերվել։ Ասացիք նաև գույներով, որտեղ է այդ գունային առանձնահատկությունը եւ ինչպես է երևում։ Գունային առանձնահատկությունը շատ բազմազան է, երբ որ մտնեք խանութ, միանգամից կտեսնեք, ու գույները պոլոների մեջ են արտացոլված, վերնաշապիկների մեջ են արտացոլված, նույնիսկ տաբատների, որովհետեւ հայկական շուկայում զարմանալիա, բայց մոտ 2-3 տարի առաջ սև ու կապույտն էր շատ վաճառվում, բայց հիմա սկսել են հայկական շուկայի սպառողները էլ ավելի տեղ տալ գունավոր հագուստին, ինչը ուրախացնող է, ու Springfield-ը այդ ամբողջը կարողանում է ոնց որ փակել։ Ինչ ցակում ունի բրենդը, որ երկրից է։ Բրենդը իսպանական է, ինչպես Women's Secret-ը, այնպես էլ Springfield-ը, իրենք մտնում են Tendam Group-ի մեջ։ Սա համաշխարհային բավականին մեծ ծավալ ունեցող retail-ի մեջ ընկերություն է, որը իր մեջ էլ ներառում է տարբեր տեսակի բրենդեր, ոնց որ, չգիտեմ, կարող է օրինակ իմանալ Cortefiel եւ այլն։ Ու այս մասով էլի ծավալներից ելնելով, տեսականուց, որակից, այստեղ իսկապես շատ մեծ որակին ուշադրություն է դարձվում, ու Tendam Group-ը ոնց որ մաքսիմալ ճիշտ կոնցեպտներ է ընտրել ու գտել է այն մարդկանց պահանջները, որոնք առօրյայում մարդիկ ունեն։ Որոնք են այդ պահանջները, օրինակ երեխաների դեպքում պարզ է, որ մաշկի նրբությունը, ալերգիկ ռեակցիաները, բայց մեծահասակների դեպքում որոնք են պահանջները հագուստի եւ կտորի որակից։ Մեծահասակների դեպքում կարծում եմ առաջնային, հա, հարմարավետությունն է։ Ու այս մասով մեր բոլոր ընտրված բրենդերը հենց հարմարավետությանը մաքսիմալ կողմնակից են, այսինքն օրինակ չեք տեսնի Springfield-ում այն հագուստը, ինչ որ ձեզ կցավեցնի, կամ ինչ որտեղ կոմֆորտ չի լինի, կամ մաշկին հպի կտորը ձեզ դուր չի գա, ամբողջը մաքսիմալ հենված է դրա վրա։ Նաև ոնց որ BCI cotton տեսականին ունենք, որը էլի վերամշակված բամբակից է, ու այդ մասով էլ շատ-շատ պատասխանատու են բրենդերը, այսինքն ունեն հատուկ տեսականի, որը հենց ցույց է տալիս, թե ինչքան են իրենք կարևորում ջրի քիչ ծախսը, քիմիական նյութերի քիչ ծախսը, ու նույն օրինակ դենիմի արտադրանքը, որ բավականին էլի ուժեղ տեսականի է, մինիմալիզացրած այդ բոլոր ծախսերը, քանի որ չգիտեմ, տեղյակ եք թե չէ, բայց ամենաշատ ոնց որ ջուր ծախսող առհասարակ արտադրանքը հենց դենիմի մասով է, ու այդտեղ էլ Springfield-ը փորձում է մաքսիմալ լինել խնայող ու հոգատար։ Ողջունել է, որ համաշխարհային բրենդերը եւ այս բրենդերը այդ թվում հիմա շատ են ուշադրություն դարձնում բնությանը, մոլորակին եւ այն խնդիրներին, որոնք զարգացած են մեր առջև։ Այսքան խոսեցինք բրենդերի մասին, նաեւ անդրադառնանք տեղակայմանը, որտեղ են խանութները եւ որտեղից կարող են հերոսայտողները գնել հագուստ։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցի համար։ Այո, պատասխանատվության մասին համաձայն եմ, ինչքան բրենդերը մեծ են, այնքան պատասխանատվությունը շատ է։ Խանութները տեղակայված են Դալմամոլում, Մեգամոլում, ինչպես նաև նորաբաց խանութ սրահ ունենք Աբովյան փողոցի վրա։ Ահա։
Շնորհակալություն եւս մեկ անգամ եւ կսպասենք մեր տաղավարում նորից նորություններով եւ աշխատանքի, այսպես ասած, հաշվետվությամբ, իսկ մենք շարունակում ենք եթերը այս պահին երաժշտություն։